Առաջինը վերաբերվում էր պարտադիր ապահովագրություն չանցած մեքենաների տուգանելուն։ Բավականին մեծ թիվ էին կազմում, հազարներ, նույնիսկ տասնյակ հազարներ, որոնք նախընթաց տարիների ընթացքում կամ չէին շահագործվել, կամ փոխանցվել էին մեկ անձից մյուսին, այսպես ասած ժողովրդական լեզվով գեներալ Նիդավերնստով, կամ նույնիսկ արկու վաճառքի պայմանագիր էր կնքվել, բայց գրանցումներ չէր կատարվել համապատասխան ձևով։ Եվ օրենքի ընդունումից հետո սահմանված կարգով տվյալ անձիկ սկսեցին ենթարկվել վարչական պատասխանատվության։ Բայց վարչական պատասխանության կիրառման ընթացքում իհայտ եկան մի շարք խնդիրներ, որոնք կրկնում եմ, չեմ ուզում հիմա մեղավորներ գտնել, բայց պայմանավորված էին մեր քաղաքացիների ժամանակին ոչ իրավաչափ գործունեությամբ։ Այսինքն հասարակական ընկալման մեջ այն էր, որ եթե լիազորագիր եմ տվել, որով նա կարող է վերավաճառել, ապա սա կարող է վաճառել, սա համարվում է արդեն արգու վաճառք։ Բայց որպես կանոն այս դեպքերում լիազորագրերի ժամկետը անցել էր, այդ մեքենաները շարունակել էին մնալ տվյալ անձանց մոտ, մարդիկ նույնիսկ մոռացել էին, թե ում են վաճառել, մոռացել էին, թե որ նոտարական գրասենյակում էին այդ գործարքները կատարել, մի մասը ընդհանրապես Հայաստանում չէր, այդ մեքենաների մի մասը արդեն նոր ձեռքբերողները, երբ որ լիազորագրի ժամկետն էր անցել, իրենք չգիտեին այդ մեքենայի հետ ինչպես վարվել, վաճառել չէին կարողանում սեփականատիրոջը գտնել, մի մասը ուղակի այսպես մաս-մասեր արված վաճառված է, այդ մեքենան որպես այդպիսին արդեն գոյություն չունի, և այս վիճակը հաշվի առնելով այսօր կառավարությունը ընդունեց մի որոշում, որը վերաբերում էր վարչական պատասխանատվություն չկիրառելուն, և այս դեպքերում միջև այս տարվա վերջ այս վարչական պատասխանատվությունը չի կիրառվի, և այս ամբողջ ժամանակահատվածում առաջին հերթին ոստիկանությունը, արդարադատության նախարարությունը կօգնեն մեր բնակիչներին գտնելու այդ արգու վաճառքի պայմանագրերը, գտնելու այդ անձանց, այդ մեքենաներ հաշվառումից հանելու, հաշվառման կանգնացնելու, օգնելու գտնելու հիմնական սեփականատերերին, որպեսզի այս վիճակից մենք կարողանանք դուրս գալ։ Թերևս սա այն դեպքերից է, երբ որ բազմից ենք խոսել, կա խնդիրը փորձ է արվում լուծվել։ Եվ կարող եմ վստահեցնել, որ այս խնդիրը մինչև տարվա վերջ 99%-ով կլուծվի, չեմ բացառում, որ այն ամենայնիվ կմնան դեպքեր։ Այսինքն մենք ունենք դեպքեր, երբ որ սեփականատերը մահացել է, պետք է գտնել այս դեպքում իրավական ընթացակարգերը նրա ժառանգին, ժառանգը պետք է ընդունի, միգուցե այստեղ էլ է ժամանակ անցել, այսինքն բարդ իրավական այսպես կոմբինացիաները, այս մենք լուծումները կգտնենք, այսինքն սա մեր բոլոր քաղաքացիների համար որպես ուրախալի լուր, որ կառավարությունը գնացել է այս քայլին և փորձել է այս խնդիրները լուծել։